Այո, այս մեկօրյա դարձած քարորայի կուլմինացիան երեկվա հարցու պատասխանն էր։ Հավանաբար նկատեցիք, որ Հայաստան խմբակցության падգամավորները փորձում էին հասկանալ վերջիվերջո այդ ինչ թուղթ է դրված սեղանին, որը Փաշինյանը այդքան ուզում է ստորագրել։ Այն Փաշինյանը, որը երթվում էր, որ ժողովրդի թիկունքում որևէ բան չի անելու։ Եվ ինքը դա հիմնավորում է կոռեկտությամբ։ Այսքան մարդ ուզում է կոռեկտ լինի Ալիևի նկատմամբ, ում հիշեցնեմ, իր խմբակցության падգամավորներից մեկը ժամանակին էքսկրեմենտներ էր կերակրում, այդ բառը ավելի համահունչ անունով կոչելով, բայց ինքը ուզում է կոռեկտ լինի Ալիևի նկատմամբ, բայց կոռեկտ չի սեփական ժողովրդի նկատմամբ։ Իսկ միգուցե սեփական ժողովուրդը չի ուզում այդ թուղթը։ Եթե ինքը պատասխանում էր Արցախյան հակամարտության խաղաղության պայմանագիրը ժողովրդի համաձայնությունը ստանալուց հետո ստորագրեր, բայց չէր մտածում, որ իր կառուցողական գործընկեր Ալիևը այն ժամանակ էլ կարող է նեղանա։ Ակնհայտ է, որ այս իշխանությունները շահանակում են իրենց, ինչ ուզում են կետել, բանակցում են քաղաքականությունը։ Թղթի կտոր վրան գրած խաղաղություն, իսկ ի՞նչ է մեջը։ Չեն ասում։ Գաղտնի են պահում սեփական ժողովրդից։ Իրենց ողջ բանակցությունները, ողջ բանակցային գործընթացը բերեց Արցախի շուրջ բանակցությունների վիժեցմանը, պատերազմի, հիմա էլ իրենք են խոստովանում, որ պատերազմը կարող է վաղնել սկսել։ COP29-ն հենց վերջանա, շատ ռեալ է այդ ամեն ինչը լինելու։ Իրենք ասում են, մենք լեգիտիմ հիմք ենք ստեղծում, բայց իրենց ստեղծած լեգիտիմ հիմքը փաստորեն լեգիտիմ հիմք է տալիս Ադրբեջանին։ Ադրբեջանը գնալով ավելի լկտի անում է։ Այն ժամանակ, երբ սրանք ստեղ խոսում են, մենք լեգիտիմ հիմք ենք տալիս Ադրբեջանը, այս քանի օրվա ընթացքում երկու նոր պանջ առաջադրեց։ Չէ թող ժողովուրդը հանրաքվեյով հաստատի կապիտուլացիան, և թող Հայաստանի իշխանությունները պարջեն Արցախյան պատերազմի հերոսներին։ Այս մարդիկ տարական բան չեն հասկանում։ Նույն սխալը, որ համառորեն կրկնես, սխալը ճիշտ չի դառնա։ Սխալը ճիշտ չի դառնա։ Իրենք խոստովանում են, որ պատերազմը կարող է վաղնել, բռնկվի։ Բայց չեն փորձում խոստովանել, չեն հասկանում, որ ուրեմն պետք է փոխվի քաղաքականությունը։ Հավանաբար ինչ-որ պարտավորություններ ունեն։ Ես ասում եմ, որ շատ հնարավոր է, որ Փաշինյանը ինչ-որ պարտավորություններ է ստանձնել, և հիմա Բաքուն գալիս է պարտավորությունների հետևից։ Երեկվա իմ հարցում նաև, երևի, չգիտեմ, նկատել եք, կհիշեք, թե չէ, նաև ակնարկ կար Դուշանբեի բանակցություններին։ Պատերազմից մի օր առաջ հիշում եք, չէ՞, ինչ ասեց Ալիևը։ Ալիևի ասածը հետ վեճս չէր լինի, եթե չլիներ Փաշինյանի պատասխանը, որ ա, եթե դու գաղտնի տեղեկություններ ես արտահոսք կազմակերպում, լավ, բանակցություններում նոր էլեմենտ եք մտցնում և գաղտնի տեղեկությունների արտահոսք եք կազմակերպում, ես էլ նենց բաներ կասեմ, որ Ադրբեջանը ներսից կպայթի։ Չասեց իհարկե, չնայած հենց դա ամենալավ պահն էր կամ հաջորդ օրը կռիվը սկսեց, բայց փաստացի չերկեցել Ալիևի մեղադրանքները, որ եղել են ինչ-որ պայմանավորվածություններ։ Եղել են, չեն եղել, միգուցե, բայց գոնե մի դրվագով և Փաշինյանի չհերքումով 4 տարի է անցել։ Չհերքումով ես կարող եմ ինձ թույլ տալ ողջամիտ կասկած հայտնել։